Սրանք հարաբերություններից թելադրվող խանդի զգացումների արթնացում է, բայց ես ուզում եմ նշել, որ մենք ունենք զույգային հարաբերություններ, զույգի մոտ կամ երկուսի մոտ էլ արդեն իսկ պաթոլոգիկ խանդի առկայություն։ Այսինքն այստեղ կարևոր չէ, թե ինչքան է ուշադրություն դարձնում զույգընկերը, կարևոր չէ, թե ինչքան է բավարարվում պահանջմունքները, միևնույնն է, ինքը անընդհատ ֆիքսված է խանդի գործոնի վրա եւ իրեն թվում է, որ եթե այսօր էլ չի դավաճանել ինձ, ապա հավանական է, որ վաղը պետք է դավաճանի։ Կպչունության եւ նևրոտիզացիայի է սա նման, որովհետեւ այստեղ ընկած է, այո, մարդու կյանքի պատմության տրավմատիկ փորձը, երբևէ, այո, խորքային անլիարժեքության զգացումը, որ ես արժան չեմ, հա, ուշադրության, սիրո կամ լաւ լինելու, լաւ դիրքերում հայտնված կնոջ կարգավիճակը ինձ հարիր չէ, եւ սա բերում է նրան, որ անընդհատ հետապնդման եւ պարանոիկ ձևով սկսում է զույգերից մեկը խանդել մյուսին։ Կամ երկուսն են իրար խանդում, որը որ ամենասարսափելի հարաբերության ձևն է։